Չվերաբերում է զենքի գնման գումարների վերաբերյալ տեղեկատվության հրապարակմանը կամ ներկայացմանը, որը բազմիցս թեև տարբեր առիթներով հերկվել է եւ այլն, բայց այստեղ խնդիրը նույնիսկ դրա մեջ չի, խնդիրը նրա մեջ է, որ այսպես բարձրաձայնելով այդ թվերի մասին, ձեռքբերումների մասին, փաստորեն արձանագրում ենք մեկ բան. Նույնիսկ եթե դա իրականություն է, ապա 2000 մինչև 18 թվականը Հայաստանն ու Արցախը ապրում էին անկախ, ապրում էին փաստացի ամբողջական իրավունքների պաշտպանությամբ։ Ձեր իշխանության ժամանակ ամբողջությամբ կորուստ մահ եւ տարածքների եւ մարդկային ու շարունակվում է դա։ Հիմա հարց. Այդ ձեր ձեռքբերումները ուր են։ Այդ ձեր սպառազինության համար ծախսված գումարները որտեղ են։ Ինչու ուրեմն այդ ծախսված գումարները արդյունավետորեն պաշտպանություն չափովեցին։ Սրանք հարցեր են, որոնք ուղղակի հայտարարելով չի։ Սրանք հարցեր են, որոնք իրավասու եւ պատշաճ մարմինները պետք է քննեն, բայց ոչ քաղաքական մեծամասնության այն կազմը, որի օրոք է տեղի ունեցել այս ամենը, այս կորուստները։ Եվ վերջինը, հոգեքննությամբ անընդհատ զբաղվելը ոչ միայն ազնիվ չէ, այլ նաև այդ վարկագծով դուք ձեզ եք վարկաբեկում։ Պարոն Վիգեն Խաչատրյանի հոգուն հաստատ դուք դրանով հանգստություն չեք բերում։ Ավելին ասեմ ձեզ, դուք միչև մա չեք էլ հասկացել, որ մարդու թաղմանը, հոգի հանգստին մասնակցությունը նախ եւ առաջ անձնական հարց է, միջանձնային հարաբերությունների վեճ ձևավորված հարց է։ Եվ երբ որ դուք քաղաքականացնում եք այդպիսի հարցերը, հաստատ համոզված եղեք, նույն ձևով կարող ենք ձեզ հարցնել, ուր էիք դուք ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ Մանվել Գրիգորյանի հուղարկավորությանն ու հոգի հանգստին, ուր էիք դուք Վիգեն Ստեփանյանի, ուր էիք դուք Արմեն Գրիգորյանի, ուր էիք դուք ազգային գործիչ պատմաբան Արտակ Մովսիսյանի, ուր էիք։ Պարոն Մինասյան, ավարտեք, հա։ Ավարտելով խոսքս ուզում եմ արձանագրել մեկ բան, որ դուք հիմա ապացուցում եք, որ այն արժեքները, որոնք հայտարարել եք եւ եկել եք իշխանության, աստիճանաբար եւ շատ կոպիտ ձևով, ջարդելով, հրաժարվելով անցնում եք ամեն ինչի վրայով։ Պարոն Մինասյան, ձեր անձնական եւ ձեր շրջապատի անկախությունը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անկախության հետ մի շփոթեք մեղքա։ Թեև դուք հիմա շատ ավելի ազատ եւ անկախ եք, քան նախկինում, ուղղակի չեք զգում։ Ինչ վերաբերում է գործընկերոջ, գործող գործընկերոջ հոգե հանգստին մասնակցելը, դա ձեր խղճի վրա եմ թողնում եւ թողնում ենք ձեր խղճի վրա։ Դուք ինձ խորուրդ մի տվեք, դուք իմ գրառումը կարդացեք, ամեն օր կարդացեք եւ ամաչեք։ Հայաստանի Հանրապետության իշխող խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Ինչ էլ չասեցի, կասի եսը։ Ազգային ժողովի մեծագույն, դուք ձեր կյանքով զբաղվեք, էլի։ Ձեր արժանապատվությունով, ձեր կյանքով, ձեր արածներով, դատական նիստի ժամանակ խոսակ դրա մասին։ Դուն դու ես, չհամարձակվես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը դու ես խոսաս։ Բայց դու ով ես, որ ես ազգային ժողովի նախագահ չեմ։ Դու ինչ ես անում ստեղ։ Գնա տուն սարքի քեզ տարբեր տեղերում։ Գործընկերներ, դատարացրեք։ Դատարացրեք։ Պարոն Կոնջյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգոր նախագահ գեներալները պարտվեցին։ Դու ես պարտվել։ Լրեք, պարոն Օհանյան, լրեք։ Պարոն Օհանյան, ձեզ կոռեկտ պահեք, ձեզ կոռեկտ պահեք։ Պարոն Օհանյան, դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն։ Չգիտեք, որ չի կարելի դու եք։ Ներողություն։ Ներողություն։ Դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն դալիջում։ Ինչ որ լսում ես։ Սուս, ձայնդ լրի, լրի, լրություն։ Պարոն Մինասյան, լուր, հանգիստ, հանգիստ, առանց հավելյալ տվայտանքների։ Դուք լսեցիք ձեր, դուք լսեցիք ձեր գործընկերները։ Պարոն Մինասյան, լուր, հիմա լրեք, ես պարոն եմ ասում։ Պարոն Կոնջյան, մի վարկյան, խնդրում եմ, մի վարկյան լրեք։ Հարգելի գործընկերներ, հիմա բոլորդ լրում եք։ Պարոն Օհանյան, պատգամավորների հետ խոսում եք դուքով։
կարծում եմ շատ տրամաբանական եւ լեգիտիմ պահանջեմ ներկայացնում։ Չէ, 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 հիմա խնդրում եմ մի պատասխանեցից, լրություն, լրություն, լրություն։ Հիմա ելույթ է ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջոյանը։ Պարոն Կոնջոյան, համեցեք։ Մեծ մասը դալիճի չլսեց, թե դուք ինչ ասացիք ԱԺ-ի նախագահին։ Հիմա ես ձեզ ասում եմ, սրիկան դուք եք։ Դուք եք սրիկան, որովհետև դուք ԱԺ-ի նախագահին ասացիք սրիկա, սրիկան դուք եք, եւ պետք է եւ լուր լսու, եւ լուր ձայնդ պապանձվի, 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 ձայնդ հանգիստ, հանգիստ, պապանձվի, դու պապանձվի, լուր